Բարի օր, մի հատ արի գնանք ընդ մեկը կա, էլի տփենք, հետո կոֆե խմենք, էլի։ Ախպերս, խնդրել էի գոնե այսօր ես տփեմ իրան։ Արա հարա մեկ անում։ Դե գոնե վաղը ես եմ։ Okay։ Էն Գագոն ընկերդ ինչ ձևի տղա է։ Դե լավ տղա է։ Ախպեր, դու տենց անպա գորգոր մի ասա լավ տղա է։ Մի հատ ուղարկի ստեղ յոնջլախ թող վերապատրաստվի, այդ սերտիֆիկատը կտանք, նորը տենց աջ ու ձախ կասես լավ տղա է, ինչա։ Լավ տղա է։ Դե մինչև թուղթ թամասուկ չտենանք յոնջլախի պեչատով, Էս Գայա Այվազյան ստուդիան որ կա, ստեղ Յոնջլախի ամենահայտնի եղունգների տեղն է։ Մեր սաղ քրերը, մերերը, ընկերուհիները ստեղ են գալի։ Ստեղից անցնելուց գլուխը թեքում ես էն կողմով։ Չտենամ էսյոն նայես։ Ֆիքս կամերաները ֆիքսում է։ Հայաց չես գցում ընդեղ, եղա, անցնում ես գլուխը ուղիղ։ Էքսկլյուզիվ հիմա կարա ստուդիայի ներսը տենաս, որ էլ չես տենալու։ Բախիա տղան նստած ասում էր չի կարելի։ Նախ ստեղ Յոնջլախ հիմա սաղեի մերերը, քրերը սաղ տեղեկացված են, նույն ժամին չեն սպասարկում տղեկը։ Երկրորդը մի 1000 մարդ ես տփում, եղն է սիրուն չլի, նայում են մի մարդ ես կան ոստիկանությունից նկարեն, մի սիրուն լի։ Էս էլ մեր Գայա Այվազյանի պրոդուկցիան ա մատնահարդարման համար, ամեն ինչ կա, խորհուրդ կտաս քո քրերին, մերերին։ Ախպեր, ինչ կա ստեղ ենք նայում էսյան։ Չգիտես որ չի կա։ Է, ձախ։